Շնորհակալությունը հայտնել եմ, հիմա էլ պահն եկել, որ իմ աջակցությունը հայտնեմ նրան։ Իրոք թող նրան համբերություն լինի, տոկունություն լինի, շուտ այս ամեն ինչը վերջանա, գա իր գործը շարունակի։ Դուք հավանաբար այս ամբողջ գործընթացին հետևել եք զուտ մարդկային տեսակետից, ինչ կարող եք ասել, քանի որ տեսանք, թե ինչպես ձերբակալությունը եղավ, հետո կալանավորումը, սա ինչ ազդակ է առհասարակ ուղղվում։ Ընդհանուր ես որ նայում եմ, ասենք, իրավաբանական հարցերով ես, չգիտեմ, մասնագետ չեմ, բայց ընդհանուր որ նայում եմ իր ընդհանուր հոլդինգի հետ կապված, բիզնեսների հետ կապված նման շղթայական վերաբերմունք, մուլտի վելնեսն են, ոնց որ քաղաքապետարանն ասում, տալիս են այդ խոսակցությունների մակարդակով, ես չգիտեմ, բայց ընդհանուր որ նայում եմ, ես մտածում եմ, որ սա ինչ որ գործի հետ կապված չի, այս ավելի շատ վրեժխնդրության է նման, ու դրանից բացի, ասենք, ես տեսել եմ տանը ոնց են նրան բերում, ինչ ձևով են տես տանում, եւ շատ իրոք անդուր է նման բան, կարծում եմ չի կարելի, որովհետեւ դա արդեն կարմիր գծեր խախտել է։ Այդ մարդը տարիք ունի, անցած ճանապարհ ունի, եւ այդ ամեն ինչը պետք է հարգել։ Իրոք ես իմ աջակցությունը հայտնում եմ նրան, ցանկանում եմ, որ շուտ այս ամեն ինչը կարգավորվի եւ դուրս։